Շարժման հետ կապված, հեռանկարի հետ կապված, առաջնորդի փոփոխության հետ կապված նման հարցադրումներ քննարկվել են։ Չէ, նման հարցադրումներ չեն եղել։ Առաջնորդ չեն ընտրում կամ նշանակում, Զարուհի ջան։ Ո՞վ է ինձ նշանակել կամ ընտրել, ոչ ոք։ Ո՞վ է որևէ մեկին նշանակել կամ ընտրել, ոչ ոք։ Փողոցային պայքարը, ազգային ազատագրական պայքարը բոլորովին այլ տրամաբանությունն է։ Երկրորդ, պատասխանատվության խնդիրը։ Ովքեր պատասխանատվության զգացում ունեն, նրանք էլ թող առաջնորդեն։ Սրբազան հայր, ներքաղաքական ինտրիգների մասին, հատկապես ընդդիմադիր շրջանակներում, ինչու եւ ինչպես կանխել, ինչու է արվում եւ ինչպես կանխել։ Ինչու արվում է, ես չգիտեմ, ինչու է արվում, ոչ էլ շատ խորքերը ցանկանում եմ մտնել։ Ես պարզապես շաբաթ օրն էլ եմ ասել, նորից հրապարակային կերպով, որ դա մանավանդ այս ժամանակահատվածում չի կարող ավելի վեր լինել, քան մեր համընդհանուր դիմագրաված աղետը։